160 թեմի հարգելի հետևողներ, ահա տեսնում եք Միքայել Սրբազանը ժամանեց քննչական կոմիտե։ Իսկ փաստաբանն ո՞ւր է։ Տեսնում եք, որ ազգային անվտանգության ծառայության դիմակավորված անձինք նույնիսկ թույլ չտվեցին, որպեսզի փաստաբանը մոտենա Միքայել Սրբազանին, նրան գրելով այստեղ հավաքված լրատվամիջոցի ներկայացուցիչների և քաղաքացիներին, Միքայել Սրբազանին ուղեկցեցին դեպի քննչական կոմիտե։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ, մի խոչընդոտեք մեր ծառայությունը։ Մենք չենք խոչընդոտում, դուք եք խոչընդոտում։ Լրագրողների աշխատանքը խոչընդոտելը Հետ գնացեք։ Բան է, հանցանք է, գիտեք։ Գիտեք, Դա արդեն նեոբոլշևիզմ է, խոսքի ազատությունն էլ արգելված է։ Հոգևորականների որս եք սկսել։ ԱԱԾ-ի հաղթանդամ սպաներ ծափահարում են ձեզ ադրբեջանցիները։ Այստեղ քննչական կոմիտեն ոստիկանական մեծաթիվ ուժերով շրջափակված է։ Ահա տեսնում եք ազգային անվտանգության ծառայության դիմակավորված աշխատակիցներին, որոնք այստեղ ուղեկցեցին Միքայել Սրբազանին և քննչական կոմիտեի մոտից հեռացան։ Միլեն ջան, ասենք, չի էլի։ Նշեմ, որ իշխանության